Սիրելի բարեկամներ, ուզում եմ նորից անդրադառնալ Էմիլիի մրցույթին։ Ես մի քանի օր առաջ էի վիդեո հանել եւ ոնց որ խաղարկություն էի արել, եթե Էմիլին մինչեւ ամսի 28-ը հասնի 1600 լայքի, մենք մեզանից ինչ-որ մեկը, այսինքն մասնակիցներից, այսինքն ովքեր օգնել են Էմիլին այս մրցույթում լայք են դրել, պատահականության սկզբունքով կստանա սելֆի սթիք, որը ես անձամբ կտամ իրան, բայց ուզում եմ մի քիչ ավելի հեշտացնել պայմանները, քանի որ ոնց հասկանում եմ, մինչև վաղը 3 օրյան, մինչև ամսի 28-ը ավարտվի 1600 լայք չենք հավաքի, հեշտացնում եմ գործը, մինչև ամսի 31-ը պետք է հավաքենք 1500 լայք, այսինքն հասցնենք 1500 լայք, ճիշտ է, իմ բաժանորդներից շատ մարդիկ են լայք տվել, բայց մենակ բաժանորդները չեն տվել, ուրիշ մարդիկ են տալիս, մի խոսքով պետք է հասցնենք 1500 լայքի, հիմա Էմիլին ունի 1200 քանի լայք, նենց որ օգնում ենք Էմիլին հասնի 1500 լայքի մինչև 31 ամսի, 31-ը ներառյալ, եւ ես կխաղարկեմ այդ սելֆի սթիքը, որը իդեպ շատ նա որակի սելֆի սթիքը, դենց ծերի հետ ասեմ, չի մանայք, սատի սելֆի սթիքերից եմ խաղարկում, դե նկարը լայք դնելու համար կարող եք մտնել նկարագրության հղումով եւ լայք դնել նկարին, հետո ես արդեն կբացատրեմ, թե ոնց եմ խաղարկություն անելու, բայց պետք է անպայման հասնենք մինչև ամսի 31-ը 1500 լայքի, դե ձեր ընկերներին եք ասում, չգիտեմ, ձեր ծանոթների ինտերնետիկի ակաունտներով եք լայք դնում, ինգավոր հասցնում ենք Էմիլին 1500 լայքի, շնորհակալություն բոլորին, միշտ նոր հանդիպումներ։